Հայաստանի Հանրապետության կառավարության 2008 թվականի սեպտեմբերի 18-ի թիվ 1158-ն որոշման համաձայն միջազգային վարորդական վկայական ստանալու համար անձը քննական մայնը ներկայացնում 3-4 չափի 1 գունավոր լուսանկար եւ ներքաշարժված փաստաթղթերը։ Միջազգային ավտոմոբիլային երթևեկությանը մասնակցելու համար վարորդական վկայականի հիման վրա 1 աշտանկային օրվա ընթացքում տրվում է միջազգային վարորդական վկայական։ Միջազգային վարորդական վկայականների կորստի կամ փոխանակման դեպքում դրանց կրկնօրինակը նույնպես տրամադրվում է այդ փաստաթղթերի հիման վրա։ Այսպես ներկայացվում է դիմում, անձնագիր կամ անձը հաստատող այլ փաստաթուղթ վերջինիս դեպքում հաշվառման վայրի նշումով տեղեկանքի հետ միասին եւ դրանց պատճենները։ Վարորդական իրավունքի վկայական տալու համար օրենքով սահմանված կարգով պետական տուրքի վճարման անդորագիր եւ վարորդական վկայական։